Ալսինը թագուին։ Լուսի թագուին շրջագայության է դուրս գալիս այն ժամանակ, երբ արդեն աշխարհը քնած է լինում, որպեսզի ոչ ոք չկարողանա իրեն տեսնել։ Նա դուրս է գալիս շրջապատված աստղերով, որոնք իր կույս ընկերուհիներն են և նաժիշտները։ Լուսի թագուին ծով բարիքներ է ձգտում աշխարհի բոլոր արարածներին։ Մեկ-մեկ էլ ամոթ հատությունից դեմքը ծածկում է ամպի քողով։